Սովորաբար վեճերում կանայք հանդես են գալիս առավել հանդուրժող կերպարում, սակայն վերջին դեպքերը փաստում են նաև հակառակը։ Երկու հարևանների միջև կենցաղային հարցերի շուրջ սկսված վիճաբանությունն ավարտվել է դանակի հարվածներով։ Սեպտեմբերի 8-ին ժամը 14:05-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած Խորենացի փողոցի բնակիչը հայտնել էր, որ իրենց տան վարձակալը դանակով հարվածել է իր մորը։ Շուտով ոստիկանության Էրեբունու բաժնում հաղորդում ստացվեց հիվանդանոցից։ Շտապօգնության խումբը սալջարդով և դանակահարված վերքով բուժօգնության էր տեղափոխել 62-ամյա կնոջը։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության Էրեբունու բաժնի օպերատիվ խումբը տեղում պարզեց դեպքի հանգամանքները։ Սեպտեմբերի 8-ին Էրեբունի բժշկական կենտրոնից ահազանգ էր ստացվել այն մասին, որ իրենց հետ դիմել 62-ամյա մի կին, ձեռքին կտրած ծակած վերք ախտորոշմամբ, որից հետո ոստիկանության Էրեբունու բաժնի բաժանմունքի աշխատակիցների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ 62-ամյա կինը իր հարևանությամբ բնակվող 34-ամյա մեկ այլ կնոջ հետ վիճաբանություն է ունեցել, որի ժամանակ 34-ամյա կինը դանակով հարվածել է 62-ամյա կնոջը։ Քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է հարևանուհու ինքնությունը։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նույն օրը ժամը 14:20-ին Խորենացի փողոցից 34-ամյա կինը հայտնաբերվել, բերվել է ոստիկանության Էրեբունու բաժին և ներկայացվել Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քննչական բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք հանդիսացող դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։